Գագրի գլխավոր հովանավոր Flawless Laser Center. Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք Շանթ հեռուստաընկերության Թաք ծրագիրը, որը վարում եմ ինչպես միշտ ես, Թաքուի Վարդանյանը, բայց այսօր մենակ չեմ լինի տաղավարում, իմ գործընկերները նույնպես կմիանան ինձ. Որպես նախաբան, ձեզ հիշեցնեմ, որ ամեն տարի մայիս ամսվա երկրորդ կիրակի օրը Միացյալ Նահանգներում նշվում է Մայրերի տոնը, որը հրաշալի առիթ է մեզ բոլորիս համար, եւս մեկ անգամ շնորհավորելու մեր մայրիկներին, խոնարհվելու նրանց առաջ, մեծարելու նրանց, մեր երախտագիտությունը հայտնելու եւ սեր խոստովանելու մեր սիրելի մայրիկներին։ Այսօր մեր ծրագիրը նվիրված կլինի մայրերին, մեր սիրելի, շատ հետաքրքիր պահեր են ձեզ սպասվում, որովհետև պատրաստել ենք տարբեր անակնկալներ եւ իհարկե ինչպես խոստացել էի, կամփոփենք ես եւ իմ մայրիկը լուսանկարչական մրցույթի արդյունքները։ Նաև այստեղ ինձ հետ միասին ինձ կմիանա Էմմա Բալբաբյանը, կխոսենք նորաձևության մասին եւ այն մասին, թե որքանով է նորաձևությունը նաեւ վերաբերում կապվում հղիներին, այսինքն մայրության առաջին էտապում գտնվող մայրիկներին, բայց մինչ այդ մեր տաղավարում ինձ հետ միասին այս պահին իմ գործընկեր Դերենիկ Յապուջյանն է։ Ողջույն Դերենիկ ջան։ Բարի երեկո, Թաքուի ջան։ Նոր ես վերադարձել Հայաստանից վերջերս եւ ինձ հետաքրքիր է, ինչ տպավորություններով ես եկել։ Խառը, ինչպես միշտ, լի տպավորություններով, եւ ես այդ մասին ուզում եմ հաղորդման մեջ անել, բայց քանի որ իմը շատ կարճեր 5 րոպե ես որոշեցի իմ տպավորությունները ցիսվել քո հերոստաժամի ընթացքում։ Գիտես ինչն է դարձի Թաքուի, իմ կյանքում այդպես այլ 25 տարի էստեղ ապրելով, գոնե 2 կամ 3 տարի մեկ անպայման վերադարձել եմ Հայաստան։ Մի տեսակ ուրիշ տեսակ կանչող ուժ կա։ Ու ամեն անգամ, երբ որ գնում եմ Հայաստան, անկախ թե ինչպես է ընդեր անցնում ժամանակը, իհարկե հիմնականում լավ է դարձի, չես աշխատում, բոլորի համար հաճելի հյուր ես եւ այլն եւ այլն։ Բայց երբ որ եթե ես վերադառնում Միացյալ Նահանգներ, գոնե ինձ մոտ 2 շաբաթ post հայկական տրավմատիկ մի հատ պիրիոդ է սկսում, որ սկսում ես նորից վերագնահատել արժեքները, ինչի եմ ապրում, ես ով եմ ընդհանրապես, ուր եմ գնում, ամեն անգամ մոտ 2 շաբաթ տևում է։ Եվ ես ասեմ, սկզբից ես վախենում եմ դրանից, կարծես հետո հասկացա, որ սա շատ անհրաժեշտ եւ հոգեպես առողջարար մի հատ process էս անցնում, նորից ոնց են ասենք համակարգիչը համբյուտերը reboot անում, այդ ավելորդ բաները հանում, նորից սա, այդպես իմ մոտ նորից ոնց որ վերագնահատում եմ բոլոր արժեքները, նոր աչքով եմ ամեն ինչին նայում, հա, եւ դա ինձ շատ դուր է գալիս, ասեմ, անկախ նրանից, թե ինձ ինչպես եմ անցկացրել ժամանակը։ Գիտեմ, հետաքրքիր է, ի՞նչն է խթանում այդ process-ը, այսինքն ես կարող եմ միան ենթադրել, ինքնաթիռի մեջ 15 ժամ թռնում ես մի կողմ, 15 ժամ թռնում ես այս կողմ, բացի մտածել ուրիշ բան չի մնում, անեկել ուտելուց ինքնաթիռի մեջ միշտ հաճելի է ուտելը, չէ՞, ժամանակ ես լավ անցկացնում։ Իմ կարծիքով իդես ինչ է կատարում, մենք բոլորը շարժվում ենք ինչ որ իմաստով, երկրները, մարդիկ, հասարակությունը, եւ մեր շարժման հարագությունը տարբեր է, ասենք Միացյալ Նահանգներում ապրելով եւ Հայաստանում։ Նկատում ես դա, երբ այնտեղ ես։ Շատ խիստ, շատ խիստ, մանավանդ յետ վերադառնալուց։ Եւ հարցը ոչ լավ ու վատ, ոչ ճիշտ ու սխալի մեջ է, ուղղակի տարբերության։ Ու ամեն անգամ, երբ որ դու գնում ես այդ ժամանակի, ոչ միայն 12 ժամ փոխում ես քո օրվա իմաստով, այլ նաեւ կյանքի շարժման ռիթմի, այո, ժամանակի ընկալման, այդ ամբողջը, այնքան տարբեր է, եւ այդ տարածության ընթացքում, որ ասենք 2 տարի չես եղել, դու զգում ես տարբերությունը, ասենք դու որ կողմ ես շարժվել, Հայաստանը որ կողմ է շարժվել, ել չեմ ասում, որ բացի այդ երկուսից, նաեւ դու որպես մարդ մեծանում, փոխվում ես եւ քո հայացքներն ու ամեն ինչը, ու ամեն անգամ նոր հայացքով, նոր Հայաստան, նոր տպավորություններ, եւ ամենակարևոր ինչ է, որ հին ընկերները մնում են։ Այդալալ։ Եա, գիտես ինչի նման, խարիսխի նման, եւ իրենցով դու չափում ես ոնց որ թե դու ուր ես հասել եւ ինչ ես եղել։ Բացի դրանից, ինչքան էլ քաղաքը փոխվում ամբողջ հանրապետություն եւ իսկապես շինարարություն, Թաքուի, ուղղակի աներեւ ինչպես միշտ, այդ ճակուջի ու բանի ձայնը միշտ կա քաղաքում, հա։ Բայց մեկ էլ կան շենքեր, որ ոնց որ դու հիշում ես քո մանկության ժամանակ, ճիշտ են երբ մնացել են, բացարձակ ոչինչ չի փոխվել, կարծես ժամանակը վրայով չի անցել այդ ամեն ինչի, ու ես վստահ եմ, այս ամեն ինչը ոչ միայն ինձ մոտ, շատերի մոտ այդ տեսակ շատ հետաքրքիր, ոգևորող եւ կյանքի սեր տվող զգացմունք առաջացնում, ոնց ասեմ, շատ լավ, դրական լավ, իսկ ես հավատացի, բրավո, կարելի մի փոքր սուրճ խմել այդ ապրես, որ եկել ես, կիսվում ես հաճույքով, լավ լիցքերով, Դերենիկ, իսկ բոլորը երբեմն ես լսել եմ բոլորին հետաքրքրում այդ հարցը, իսկ կանայք գեղեցկանում են Հայաստանի։ Անխոս։
իհարկե իմ տարիքը չի ներում ավելի մանրամասն խոսել այդ մասին, բայց մի բան, գիտես ինչ եմ նկատել Թակոյին, որ առաջ այդպես չէի մտածում, կանայք պարզվեց շատ ավելի համարձակ են, քան տղամարդիկ հիմա ներկայում, այո, այո, եւ Հայաստանը դրա լավագույն օրինակը, օրինակ ովև է հարցում, կանայք միշտ ավելի գոնե Միքայել առաջ են, քան տղամարդիկ, դա լինի նորաձևություն, դա լինի ովև է նոր բան ընդունելու, տղամարդկանց մոտ շատ դժվար է, իրենք չեն կարող թույլ տալ, եսի մի կանայք շատ արագ, շատ շուտ ամեն ինչ վերցնում են։ Պահպանողական մեր այդ մտածելակերպը չի խանգարում։ Դե իհարկե խանգարում է։ Իհարկե խնդիրներ են լինում դրան, համարձակություն հենց դրա մեջ է, խնդիրներից չվախենալու, եթե խնդիր չլիներ, բոլորս համարձակ կլինեինք, հա։ Այ ինձ հետաքրքիր է, լավ, եթե այդ, քանի որ մի քիչ մայրերի հետ կապված ուզում եմ խոսակցությունը, թեպետ դու շատ հետաքրքիր թեմաներ ես շոշափում, բայց վերադառնալով մեր օրվա թեմային, մեզ մոտ հայ մարդկանց մոտ միշտ եղել է հայ մոր կերպարը շատ բարձր է դասվել։ Եվ կարելի ասել նույնիսկ պաշտամունք է եղել մոր, դա թե գրականության, թե գուսանների մոտ։ Չեմ կարծում դա հայերի անվորակությունից է եղել բոլոր դեպքերին։ Չէ, դա շատ լավ հատկություն է դա։ Ես ինձ հետաքրքրում է, եւ դա նույնիսկ քաղաքի անցուդարձի մեջ կարելի էր նկատել, հերթերում, չէ՞, հասարակական տրանսպորտի մեջ եւ այլն, պահպանվում է արդյոք այդ լավ ավանդույթը հարգելու, մեծարելու մայրերին եւ մեծ մայրերին։ Իմ իհարկե ես կարող եմ ասել այն, որ ես տեսել եմ կարճ ժամանակում, այո, ոչ այնքան իհարկե ինչպես առաջ էր, հա, դե ժամանակները փոխում են, ուզած-չուզած ժամանակի հետ փոխում են նաև։ Ես հետո գիտես ինչ եմ պատկերացնում, այդ տեսակ բարքեր, որ ասում են կամ ադատներ եւ այլն, որոշ ժամանակ մեզ շատ պետք են եղել, որտեղ մենք ասենք չենք ունեցել պետականություն, մենք չենք ունեցել օրենք, օրենսդիր մարմինները, եւ դա պետք է ժողովուրդը որպեսի պահպանի, բայց ինչքան երկիրը դառնում է ազատ, ինչքան օրենսդրությունը դառնում է ավելի օրենսդիր, այնքան ադատների կարծես պահանջը պակասում է ավելի, այսինքն մարդու գիտակցությունն է հասնում այնտեղ, պետք չի ասել, որ սրբությունն է, որ անպայման ինքը խոն, ինքը սկսում է հասկանալ, երբ որ գիտակցությունը, իմ կարծիքով այդպես, ինչքան գիտակցությունը գնում է առաջ, այնքան ադատների բանը կամ նոր ադատներ են ստեղծում, հա, նախ իդեպ ասեմ, օրինակ մորը հարգել անշուշտ, բայց պետք է հարգել բոլորին, հա, այդտեղից պետք է սկսել, ասում է դա երկար սովորում, մանավանդ մորը իհարկե, հա, բայց հա, դե եթե մորը բնազդաբար գոնե դա տրվում է, ապա պարզապես օտար մարդուն հարգելու համար իսկապես գիտակցության աճը անհրաժեշտ։ Եվ մայրերը իմ կարծիքով այնքան սեր են տալիս, որ հնարավոր չի ալկեպ իրենց մոտենալ, եւ անկանխակալ է իրանց սերը, հա, եթե դու ինչ ուզ վիճակում ուզում ես եղի, որ ասում են, չէ, ասում են այնքան տեղերա, որ միայն մայրը իրան կսերի, ասացվածքը, այդ զգացմունքը մենակ արդեն քեզ նենց հա կապում այդ միակ աշխարհում մարդու հետ, որ ինչ է լինի քեզ կսերի։ Դե պատմի քո մայրիկի մասին, որ այդպես։ Այո, մայրիկի մասին, հա, մի քիչ, ես շատ մոտ էի մամայի հետ, շատ մոտ, իսկապես մոտ էինք, հա, ընկեր, որ հորս հետ չեմ եղել ցավոք սրտի, այսինքն հոգեկան այդ մերվածությունը չունենք, ոնց որ մորս հետ էի, ցավոք սրտի առողջական հիմա այդքան լավ չի, բայց այդ իր էներգիան, իր ամեն ինչը պահում է, եւ ինչ վերաբերվում է մայրական խորհուրդներին, ինքը ինձ խորհուրդ չի տվել, բայց ցույց է տվել խորհուրդ, այսինքն իր վարքով, ոչ թե, այո, եւ ասեմ ամենապարզ ու հասարակ, որ ինձ կյանքում շատ օգնել են դա միշտ, ովևէ բան, եթե կարող ես ինքդ անել, ուրիշին մի խնդրի, սկսած մի բաժակ ջրից մինչեւ ովևէ բան, եթե կարող ի վիճակի ես, ուրեմն, հա, հա, բրավո։ Տերենիկ Յապուջյանի հետ շարունակելու ենք մեր հաճելի զրույցը քիչ հետո։ Շնորհակալություն Տերենիկ ջան, լավ լիցքերի համար։ Մենք ընթացքում շարունակելու ենք խմել սուրճ, եւ մեզ Մեգիս Փեստրին այս անգամ հյուրասիրել է, եւ ձեզ համար էլ նվերներ է պատրաստել, այդ ամենի մասին քիչ հետո ձեզ կտեղեկացնենք։ Հետևեք մեր ծրագրին, ամփոփելու ենք մեր մրցույթի արդյունքները քիչ հետո, քիչ անց, եւ մի քանի րոպեից այստեղ կհյուրընկալեմ Էմմա Բալբաբյանին։ Ողջույն։ Մայրերի օրվա կապակցությամբ շատ ես գեղեցկացել արդեն։ Նախ եւ առաջ ուզում եմ քեզ շնորհավորել Թագուի ջան, քանի որ դու ես երկու հրաշալի բալիկների մայրիկ ես։ Շատ շնորհակալ եմ։ Եվ իհարկե քո թույլտվությամբ ուզում նաեւ իմ մայրիկին շնորհավորել, ում շատ եմ սիրում։ Այդքանը, ինչպես ես։ Լավ եմ, աջան, դու։ Լավ։ Գիտես, նախ ես ուզում եմ մեր հերոստատիտողներին ասենք, որ դու սկսում ես նոր ծրագիր, վերջապես ARTN-ի եթերում դուք կտեսնեք Էմմայի հեղինակային ծրագիրը, եւ թե երբ եւ ոնց, հիմա Էմման մեզ երևի թե կասի։ Այո։ Այս ամսվա 28-ից, մայիսի 28-ից պետք է որ արդեն թողարկվի իմ նոր հաղորդաշարը, որը լինելու է ամբողջությամբ նորաձևության մասին, ներկայացնելու եմ նորություններ, տենդենսներ, ինչպես կարելի է ավելի մատչելի հագուստ ձեռք բերել եւ միաժամանակ շարունակել մնալ նորաձև։
Այդ ամենը կլինի Fashion with Emma ծրագրում ամեն 3 շաբթի։ Ամեն 3 շաբթի։ Ժամը քանիսին։ Ժամը 5-ին։ Ժամը 5-ին ամեն 3 շաբթի առաջին ծրագիրը մայիսի 28-ին են դիտելու։ Այո, շատ լավ։ Լավ, քանի դեռ եկել ես, խնդրեմ ասա, ինչ նորություններ կան նորաձևության աշխարհում։ Նորաձևության աշխարհում նորությունները իսկապես շատ-շատ են եւ գրեթե ամեն շաբաթ այնքան նորություն է լինում, որ չգիտես որը ներկայացնես, բայց Մեթբոլը տեղի ունեցավ 2013 թվականին, գրեթե բոլոր հոլիվուդյան աստղերը ներկայ էին եւ ներկայանում էին իրենց գեղեցիկ հագուստներով, սեթևեթում էին Կարմիր Գորգի վրա, եւ հիմա երևի թե առաջարկում եմ հեռուստադիտողներին ծանոթանալ մի փոքրիկ տեսանյութին, որը որ կպատմի ձեզ Մեթբոլի մասին։ Մայիսի 6-ին Նյու Յորքի Մետրոպոլիտեն թանգարանում կայացավ ամենամյա Met Gala կոստյումի ինստիտուտի կողմից կազմակերպող ցուցահանդեսի երեկույթը, որն այս տարի նվիրված էր Punk House-ից միջև կուտյուրիե թեմային։ Ցուցահանդեսը տևելու է միջև օգոստոսի 11-ը եւ ամբողջովին ոգեշնչված է Upstam շարժմամբ։ Ուստի պատահական չէ, որ շատ աստղեր երեկոյին ներկայացել էին պանկային դետալներով։ Երեկույթի մասնակիցներին իր վառ կերպարով զարմացրել է Anne Hathaway-ը։ Դերասանուհին ցուցադրել է ոչ միայն զգեստը, այլ նաեւ վարսերի նոր գույնը։ Beyoncé-ը համարվել է The Worst Dressed Girl-ը։ Ներկաների մեջ էին նաև Madonna-ն, Giselle Bündchen-ը, Jennifer Lawrence-ը եւ շատերը։ Հետաքրքիր է Kim Kardashian-ը, որ փորձում է նույնիսկ ոչ թե փորձում է, այլ նա քրտնաջան աշխատում է։ Նա գրեթե պապարացիները նրան նկարահանում են գրեթե ամեն շաբաթվա 2 թե 3 օր, նա պարտադիր ջիմից դուրս է գալիս։ Մարզասրահից չեմ կարող մեկնաբանել, չգիտեմ որքանով է այստեղ շապը պահպանվում, ճիշտ է թե սխալ։ Լավ, խոսենք հղիների մասին։ Այո, հղիությունը մայրության առաջին этаպն է, այո, սկիզբն է, որը քեզ սպասվում է, կարծում եմ, եւ ապագայում իհարկե։ Ինչպես ես պատկերացնում քեզ այդ ժամանակ, դու նորաձևությանը հետևող մարդ ես։ Կարծում ես, որ նորաձև հղի ժամանակ կինը պետք է հետևի նորաձևությանը եւ ինչ որ որոշակի ոչ ընտրի հագուստի։ Կարծում եմ նորաձևությունը անշուշտ պետք է հետևի, որովհետև յուրաքանչյուր կին էլ ցանկանում է հղի լինելու ընթացքում լինել գեղեցիկ, խնամված, գեղեցիկ եւ ինչու՞ չէ նորաձև։ Դեռ եթե կհիշես, մեր մայրերի օրերում հղի լինելը ճիշտ է, մեծ բերկրանք է, բայց հագուստի առումով լինել գեղեցիկ այդքան էլ մեծ հնարավորություն չկար հղի հագուստ ձեռք բերելու համար։ Այսօր արդեն հայտնիների շրջանում շատ մեծ է հնարավորությունը եւ գրեթե յուրաքանչյուր հայտնի մայր բերում է իր հետ նոր տենդենսներ նորաձևության։ Եվ իհարկե մեծ իրարանցում է ստեղծում թե դիզայներների մեջ եւ թե քննադատների մեջ նորաձևության։ Վերջին մի տարվա ընթացքում հղիների շարքերը համալրել են շատ հայտնիներ, ում ոչին հետևում են ոչ միայն բազմաթիվ նորաձևության գիտակներ, այլ նաեւ մենք։ Աստղերից շատերը անճանաչելորեն գիրանում են, ոմանք էլ ոչ մի ջանք չեն խնայում, որպեսզի պահպանեն կառուցվածքի բարեմաստությունները։ Իրե, ինձ շատ հետաքրքիր կլինի տեսնել քեզ այդ ժամանակ, թե ինչպես ես նորաձևությունը պահպանում եւ այնուամենայնիվ ես կարծում եմ այդ ժամանակ կարեւոր է ամեն ինչ պահպանել ճիշտ չափի մեջ եւ հետեւել ամեն ինչին՝ սնունդ, մարզանք, հագուստ, ճիշտ մարդկանց հետ շփվել, ճիշտ գործողություններ անել, լավ երաժշտություն լսել, լավ զբաղմունքներ, լավ գործերով զբաղվել, չէ՞։ Այո, որովհետև այդ ամենը անդրադառնում է ի վերջո քո հոգեկան։ Անշուշտ, իհարկե հղի լինելը կարծում եմ դա արդեն աստծո պարգև է եւ յուրաքանչյուր կին երևի թե իր ամենագեղեցիկ վիճակում է հայտնվում, լինի դա հագուստը թե ոչ, մայրը այսպես թե այնպես գեղեցիկ են այդ շրջանում մայրերը։ Խոսենք մեր մայրիկների մասին։ Ինչ է քո տպավորության մեջ մնացել մայրիկից տված խորհուրդներից ամենավարդ տպավորություն, ամենահիշվածը։ Վայ, չգիտեմ, մայրս ինձ համար կուրք է, կարելի ասել։ Ես ուղղակի խենթանում եմ նրա համար ու այդ յուրաքանչյուր խոսքը ժամանակի ընթացքում հասկանում եմ, որ իսկապես նրա յուրաքանչյուր ասած բառը կարելի է որպես ոսկե խորհուրդ ընդունել, դե կարծում եմ յուրաքանչյուր Զավակի համար էլ իր մոր ասածը այդպես է, բայց միշտ մայրս ասել է, որ երբեք ինքնասիրությունս չկորցնեմ յուրաքանչյուր պարագայում եւ ցանկացած իրավիճակում շարունակեմ մնալ մարդ, որը հրաշալի խորհուրդ է, որը մի փոքր դժվար է երևի մեր օրերում, բայց պիտի միշտ փորձես։ Ինչ առումով է դժվար։ Շատ չգիտեմ, պահեր են լինում, երբ իսկապես մարդկային շատ հատկանիշներ ուզում ես կողք դնել եւ չգիտեմ, մաներ մուներ, թեկուզ առօրյա շատ հարցերում տարբեր տեսակի մարդիկ են լինում, դու չես կարող միշտ լինել լավը բոլորի համար եւ դա չի էլ կարող այդպես լինել, եւ շատ ժամանակ ուզում ես
հակահարված տալ, այնպես ինչպես քեզ են դիմում կամ չգիտեմ վերաբերվում, բայց միշտ չէ որ ստացվում է, որովհետև եթե դու մարդ ես, միշտ դա պահում ես։ Իսկապես լինում է, բոլորի կյանքում լինում են, իստեղ նայա։ Սովորելու ճանապարհ է, որ պետք է անպայման կլինեն տարբեր իրավիճակներ, մի պահ կլինի, որ երևի թե կցանկանաս եւ հակահարված տալ եւ դա ճիշտ կլինի եւ արդարացված եւ միգուցե դա էլ պետք է անել, ինչպես Մարիկ դա ասել, մարդավարի, մարդ լինելով ճիշտ չափի մեջ եւ տեղին։ Շնորհակալ ենք մեր Մարիկներին լավ խորհուրդների համար։ Ես իմ Մարիկի մասին քիչ հետո նույնպես կկիսվեմ, կպատմեմ։ Իմ այս պահին պարզապես կասեմ, որ սիրում եմ նրան եւ այդքանով կանցնեն գովազդային ընդմիջման, որից հետո վերջապես արդեն կդիտենք ձեր լուսանկարները, կխոսենք մրցանակների մասին եւ նաեւ կընթերցեմ այն հետաքրքիր խորհուրդները, որ դուք մեզ email-ով ուղարկել էիք, ինտերնետային post-ով եւ անպայման կկիսվենք նաեւ այս խորհուրդներով։ Շարունակեք հետեւել մեզ։ Մեր ծրագիրը շարունակվում է մայրերի տոնին է նվիրված։ Ես ուզում եմ շնորհավորել իմ ընկերուհիներից մեկին, Աննային, որը վերջերս մայրիկ դարձավ եւ նրա որդին Երվանդ արդեն 4 ամսական է։ Շնորհավորում եմ եւ ուզում եմ ասել, որ Աննային մայրությունը շատ գեղեցկացնում է։ Մեր տահավարում այսօր Էմման է եւ Դերենիկը։ Լավ եք։ Այո։ Շատ լավ։ Գիտեք, մենք ինչպես հիշեցնեմ, ինչպես ուրեմն նախորդ ասել էինք, հայտարարել էինք մրցույթ։ Ես եւ մայրս լուսանկար խորագրով, լավագույն լուսանկար խորագրով եւ ոմանք դիմեցին։ Շատերը ասում էին, որ լավ լուսանկար չունեմ Մարիկիս հետ, որը շատ զարմանալի էր։ Ոմանք ասում էին, որ լավագույն լուսանկարները Հայաստանում են մնացել, բայց այնուամենայնիվ լուսանկարներ ստացանք եւ նաեւ մի քանի հոգի խորհուրդներ են ուղարկել։ Ես ուզում եմ դες ընթերցեմ բոլորիդ, թե ինչ են գրում մեր հերոստատիտողները, շատ հետաքրքիր խորհուրդներ կան այստեղ։ Սրբուհու խորհուրդը իր դստեր Դիանային. «Միշտ եղիր ուժեղ, կայացրու խելացի որոշումներ, մի թող որ կյանքը հիմարեցնի քեզ»։ Դիանան գրում է, որ իր մայրիկը իր կյանքով վառ օրինակ է ծառայել։ Կարող եմ հարց տալ այդ կապակցությամբ։ Այո։ Իսկ ինչպես Թակուրի։ Ուժեղ լինել։ Էդ էլ պապաներին պետք է հարցնեմ։ Դա պապաներին հարցնենք։ Ազայի խորհուրդը իր դստեր Աննային. «Միայն լավագույնը, ամեն ինչ առա լավագույն կերպ, ակնկալի լավագույնը եւ դու կարժանանաս լավագույնին»։ Աննան շնորհակալ է իր մայրիկին լավագույնը լինելու համար։ Շատ լավն էր։ Բոլորը շանսի իրավունք ունեն, այլապես ոչ մի երեխա չի ծնվի։ Այո։ Դες մեկ ինչ է տակրկիր խորհուրդ է տվել մայրիկը իր դստեր Թերեզիկին։ Այսօր իմ ամուսնության օրը ես վերցնում եմ ինձ հետ այն ամենն, ինչ դու ինձ սովորեցրել ես՝ լինել անձնուրաց, սիրող եւ անկեղծ։ Դու ցույց ես տվել ինձ, թե ինչ է սերը քո կյանքի օրինակով։ Մարիամից էր նամակը։ Եվ ճաշեփելը վստահամ։ Եվ բոլոր մյուս կենցաղային չմանանենք, հա, չարհամարենք այդ փոքրիկ բաց կյանքում մեզ նշանակ։ Այնքան բան ենք սովորում Դերենիկ ջան, իրականում։ Եթե կոլմա պատատելը մամայի չսովորես կամ տատիկին ու՞նց է սովորելու։ Ես հիմա կանրադառնամ քո ասածին։ Ոչ ոք չի կարող քեզնից վերցնել քո գիտելիքներն ու կրթությունը։ Ռիփսի մեի մայրիկն է ասել, նաև եւս մեկ խորհուրդ է նրան տվել՝ մի վերցրու որևէ բան, որ չես կարողանալու վերադարձնել։ Աստղադարձ։ Սոֆին է մեզ գրում, Խաչմանյան։ Երեխան շատ թանկ է, բայց նրա ճիշտ դաստիարակությունը նրանից էլ թանկ է։ Ոսկե խոսքը։ Իսկ հայրիկներից ովևէ խորհուրդ։ Ես որոշել եմ հայրիկների տոնի կապակցությամբ էլ ծրագիրանը, որովհետև իսկապես շատ։ Ես դեսակ բան ընկճված եմ ունզում, հա, այդքան խելացի կանացի խորհուրդներից հետո ամբողջ ընթացքում, երբ պատրաստում էինք ծրագիրը, նույն միտքը ինձ մոտ էլ էր ծագում Դերենիկ ջան։ Ապրեք այնպես, ինչպես կուզեք։ Օ, սա շատ լավ խորհուրդ է։ Սա ուրեմն Լուսիի կողմից է, Լուսինեի կողմից է։ Նա ուղարկել է երկու խորհուրդ, մեկը իր մայրիկի կողմից, մեկը իր սկիսուր Սամարիկն է ասում. Ապրեք այնպես, ինչպես կուզեք, արեք այն, ինչ կցանկանաք, բայց մի մոռացեք չափի զգացումը։ Լուսինեն միջև որս այդ ուղությամբ աշխատում է։ Ես ուրը դժվար թե դեզ մանացեցի։ Իսկ իսուրը ասել է շատ նույնիսկ նույնպես իմաստուն. «Ձգիր ծնողներիդ եւ հետեւիր կյանքի ընկերոջը»։ Շատ իմաստուն խոսքեր են նույնպես։ Այսինքն թող ծնողներիդ եւ կյանքը։ Այո։ Ազնիվ խոսքեր են։ Շատ լավ խոսքեր են։ Իսկ այս մի մեր հերոստատիտողը գրել է. «Մայրիկիս անունը ծաղիկ է»։
Նրա սերը երբեք չի թարամում, այլ ամեն գարնան հետ ավելի է ծաղկում եւ ավելի անուշ է բուրում։ Շնորհավոր տոնատ մայրիկ։ Շատ քաղցր խոսքեր են։ Բոլոր մայրիկներին ուզում ենք շնորհավորել։ Ես իհարկե իմ մայրիկին նույնպես ուզում եմ առիթ հոգտագործել, ասել, որ ես նրան անչափ սիրում եմ, նա իհարկե նույնպես, ինչպես բոլորդ գրել եք, ինձ համար օրինակ է եղել։ Իմ ուշադրությունը անընդհատ ուղղել է դեպի նրբանկատությունը։ Նա միշտ ասել է, որ մարդկանց հանդեպ պետք է նրբանկատ եւ ուշադիր լինես, եւ մեր կյանքում մենք դա միշտ տեսել ենք, որ նա իրեն դրել է երկրորդ պլանում եւ փորձել է բոլորին հասկանալ, եւ շատ սիրել է Թումանյանի խոսքերը. «Խաղաղ անցիր, ուրախ անցիր երկու օրվա այս ճամփետ»։ Միշտ ասում է մայրիկս, եւ միշտ հիշեցնում է, որ սերը ամենակարևորն է, առանց որևէ մեզ ճնշման կամ ստիպելու ինչ-որ մի բան, նա ինձ տվել է կյանքիս լավագույն դասերը, իր ապրելակերպով ինձ բացատրել է, ցույց է տվել, թե ինչ է սերը, ինչ է նշանակում անսահման, անպայմանական սեր, առանց որևէ պայմանների։ Սիրում եմ քեզ, մամ ջան, տոնը շնորհավոր, ուղղակի առի, թե ասում ենք, թե չէ, ամեն օր էլ նույնը կարող ենք ասել, եւ մեզ համար դուք բոլորը կարող եք ասել, դա գիտեն։ Բոլորը գիտենք։ Դերենիկ ջան, նա ջան, մտահոգվեցիր, հուզվեցիր։ Այո, դիտես, բան զգացի ինձ, մայնորիթի հանկարծել։ Չէ, հայրիկների հետ կապված հատուկ ծրագիր ենք անելու։ Ես երբ ընթերցում եմ իմ ընտանեկան ալբոմները, հասկացա, թե ինչքան նկարներ կան ես եւ իմ հայրիկը եւ իմ բալիկները իրենց պապայի հետ, իմ ամուսնու հետ, այնքան։ Գիտես ինչ եմ ուզում ասել, թակոյ, սա իմ բանն է, կարծիքն է իհարկե, որ մեր հայրերը, մեր culture-ի մեջ, հայկական կուլտուրայի մեջ ավելի քիչ են արտահայտվել, քան մայրերը։ Մի տեսակ ընդունված չէ, որ հայրը այսքան այդքան մոտիկ լինի, զգացմունքները ցույց տա, հա, իսկ մայրերը ոչ մի օրենք չեն ճանաչում, սիրում է եւ վերջ, հասկանում ես, դրա համար մեր մոտ միշտ այդ սիրո զգացմունքը ընտանիքում հիմնականում մոր կապված է, մոր կերպարի հետ։ Լավ, մենք ուզում ենք վերջապես հասնել այն պահին, որ ցուցադրենք ձեզ ձեր նկարները։ Շնորհակալություն ենք հայտնում մասնակցության համար։ Բոլորիդ ջելերտարին մենք որոշեցինք ոչ ոքու հաղթող չճանաչել, որովհետև բոլորիդ մայրիկները լավն են, բոլորիդ համար սիրել են, ինչպես կարող ենք ասել, սա կամ նա։ Շնորհավորում ենք բոլորիդ, սիրում ենք բոլորիդ, սիրելի մայրիկներ, ձեզ էլ շատ շնորհակալ եմ, որ եկաք, գեղեցկացրեցիք այս օրը։ Պատկերացնում ես, Դերին ջան, մենք պետք է քո աղավարում ժամանակը։ Շատ հաճելի էր ձեզ հետ, թե խմելը կշարունակենք, հիմա դիտենք նկարները եւ վայելենք։
Ծրագրի գլխավոր հովանավոր Flawless Laser Center։